չէ ժողովուրդ որոշվել էր դեռ ամիսը ես չեմ կարող հիշեմ հիմա ամռանն էր երևի ամռան սկզբների որ օգոստոսին էր երևի հա սկս արդեն այդ պրոցեսը սկսվել էր բայց բերեք անկեղծ եղեք բերեք հիմա խոստովանեք որ այո դուք ընթարկվում եք արտաքին ուժերի դուք անում եք մի բան որ չեր կարող օգուտ բերեր քո ազգին քո ժողովրդին Եթե Ադրբեջանի զորքը արդեն Սյունիքով, Գեղարքոնիքով արդեն կանգնածա, մենք չենք կարող խոսանք դրա մասին, որ լուծարված չի։ Բայ ի՞նչ հատակ դա, ի՞նչ որակավորում տանք այս կարգավիճակին։ Չկա հայ զինվոր ընդ սահմանի կանգնած, չկա հայ ազգաբնակություն ընդ, ու ո՞նց է կոչում Արցախը հայկական։ Արայիկ Հարությունյան, Սամվել Շահրամանյան, դուք միասին եք եղել բոլոր ժամանակներում։ Հիմա ես լսում եմ հաղորդագրություններ է գալի, զանգեր եմ լսում, որ զանգեր են տալիս, լսում եմ, որ ասում են, ինչ որ բարձր պաշտոնյաներ մանավանդ հիմնադրամի հետ կապված, ուզում են փախնել, ինչ որ գործողությունների մեջ են, պասպորտ բան սարքեն, ազնագրերի հաշիվները, որ ես կհորդորեի, որպեսզի մեր Հայաստանի ԱԱՀ-ն զբաղվեր այս մարդկանց հարցերով, թույլ չտար ոչ մեկին, անկախ նրանից մեղավոր են, անմեղ են, թույլ չտան դուրս գան, Ես ուզում եմ վստահեմ մեր արտգործ նախարարության եւս որ իրանք ուզում են մեր պասպորտների հարցը այն սեղանի շուրջ քննարկեն, այն սեղանի շուրջ դիտարկեն, որ չխանգարի դիվանագիտությանը Արցախի վաղվա օրվա, որովհետեւ այսօր մենք պետք է հաշվի առնենք, որ եթե մենք փակում ենք Արցախի էջը, ժողովրդին տալիս ենք պասպորտներ, ես որպես իրավաբան չեմ դիտարկում, ուղղակի իմ պատկերացումները, մենք վաղը չենք կարողանալու Արցախի հարցը նայենք, բայց պետք է Արցախի հարցը մնա դեռ սեղանին։